Գորշի մի մդինարը Սերտաշորսո կոմետիս պեստիվալիս պարգլեպշի արիստավիս թիատրիս ծենազը մախուրեբելմա սպեկտագլիմ ճիրվեուլիս մորջուլ է բայիխիլա։ Ազախետիս ժաստարիս թիատրիս մսախիովեպիս մեր դատգնուծ Комедии первый раз. Ամ սպեկտակլիս չեն էվա, գորշի պիրուել ադմողթա, թումցա, այս սպեկտակլի առերդ կալակշի ուգիչոն էվի է դա մախուրեբելի աղթտուան է բուլի դարչենիլա։ Ամ սպեկտակլի սամի գրամպրի ծախսմապովեպուլիմ է, Մե մի խարի արոմ գորի այի ասետի մուբիլիզեպուլի է, ոլա պեստիվալս է դա ասե խուտեպա, այի ամարը չողոլ է բրույթ գեսաս ծավուլս, մախորեպլիս կան ու չողոլ ակտիվովա, գուշին իխո սրուլի անշլակի, իսկի արամ եմ գոնի ադամյանի համագրամ մինդարոմ իսետիվի ակտի ուրեմի ուներ ոգորս տարնարջեն ծլեպշի։ Հոգոր ամովդախոմ է ակագիս էրետելի գորո կարտլի շուագուլո մետավուրո կարտլի սաղո։ Ամ կարտլիս շուագուլշի ասետիմ շվեների պեստիվալի դա արսաբատ ոմա սոսոմ, այս պեստիվալի զալենց արմատեպուլի է ծլեմիս գանմալովաշի ակ չամուդիան ուկը Սարտաշորսոմ նիշտելով ակտը, զալենց հասի եմ ունու այս պակտիրում, դղես միտում էտ իսետի ծնոբիրի թիատրի Ասև եք ծավիտ ես սագաստրոլոս սազվար կարետ։